Հայաստանի Հանրապետության քաղաքացին որոշել է, որ Հայաստանի Հանրապետությունում ԱՊԳ կա, ԱՊԳ կա, ԱՊԳ կա, ԱՊԳ կա. Այո, վարեք բոլորդ, վարեք ձեր հեռախոսները բարձացրեք եւ վարեք լույսերը։ Ցույց տալու մեր կամքը, մեր հզորությունը, մեր միասնությունը։ Ցույց տալու, որ Հայաստանի ժողովրդի դեմ խաղ չկա, որ հունիսի 20-ին առավոտյան ժամը 8-ից սկսվում է Հայաստանում ոչ բռնի ժողովրդական, բայց այս անգամ պողպատե հեղափոխությունը։ Եվ այդ հեղափոխությունը առավոտ 8-ից մեկնարկելու է ընտրական տեղամասերիում համար 3 քվեաթերթիկների զանգվածային ընտրությամբ, և այդ հեղափոխությունը հունիսի 21-ին տեղափոխվելու է Հանրապետության հրապարակ, որտեղ տեղի է ունենալու, որտեղ տեղի է ունենալու պողպատե մանդատի հանձնման պաշտոնական արարողությունը ընտրված կառավարությանը։ Եվ Հայաստանի ժողովուրդը հարավից հյուսից, արևելքից արևմուտք հստակ արձանագրելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որ ինքն է միակ բարձրագույն և որոշիչ ուժը, և որ այդ իր դեմ է, որ խաղ չկա, որ ժողովրդի դեմ խաղ չկա, ժողովուրդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինչքան ուզի, այնքան էլ կխփի։ Եվ հունիսի 20-ին Սյունիքի ժողովուրդը ցույց է տալու, որ իր դեմ խաղ չկա։ Վայոց ձորի ժողովուրդը ցույց է տալու, որ իր դեմ խաղ չկա։ Արարատի մարզի ժողովուրդը ցույց է տալու, որ իր դեմ խաղ չկա։ Արմավիրի մարզի ժողովուրդը ցույց է տալու, որ իր դեմ խաղ չկա։ Արագածոտնի մարզի ժողովուրդը ցույց է տալու, որ իր դեմ խաղ չկա։ Շիրակի մարզի ժողովուրդը ցույց է տալու, որ իր դեմ խաղ չկա։ Լոռվա մարզի ժողովուրդը ցույց է տալու, որ իր դեմ խաղ չկա։ Տավուշի ժողովուրդը ցույց է տալու, որ իր դեմ խաղ չկա։ Գեղարքունիքի մարզի ժողովուրդը ցույց է տալու, որ իր դեմ խաղ չկա։ Երևանի ժողովուրդը, որ մեր ամենադժվար, ամենածանր պահերին
մեր ապավենը եւ մեր պաշտպանն է եղել հերապողության, ժողովրդավարության, ազնվության ու արդարության Երևանի ժողովուրդը ցույց է տալու, որ մայրաքաղաքի դեմ խաղ չկա։ Եվ ուրեմն, հա, եվ ուրեմն, Կոտայքի ժողովուրդը առավել ևս ցույց է տալու, որ իր դեմ խաղ չկա։ Եվ ուրեմն, հունիսի 21-ին մենք այսօր այստեղ հավաքվելու ենք և վանկարկելու ենք, ինչ իրար հետ վանկարկելու ենք Հայաստան, Հայաստան, իսկ հունիսի 20-ին վաղ առավոտից վերցնում ենք համար 3 քվեաթերթիկը և իրականացնում ոչ բռնի ժողովրդական պողպատյա հեղափոխությունը, արձանագրելով, որ Հայաստանի Հանրապետությունում, որ Արցախում ապագա, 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 սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ և խնդրում եմ ճանապարհ բացեք և ուղեկցեք ինձ դեպի բանավեճ ուղիղ եթերում։